հատկապես մեր երկիրը ուրեմն կլիմայական անբարենպաստ պայմաններից զերծ չի կարող մնալ, քմահաճույքները բնակլիմայական միշտ լինում են եւ սպասելի են, եւ այդ առումով հատկապես այս տարվա կորուստները, որ մենք ունեցանք Արմավիրի կարկտահարություն, մի քանի անգամ կարկտահարությունից հետո, կառավարությունը որոշեց, որ Արմավիրի մարզում հենց պետք է տեղադրվեն լրացուցիչ 50 հակակարկտային կայաններ, եւ այդ գումարները, որոնք հատկացված էին արտակարգ իրավիճակների նախարարությանը այդ հակակարկտային կայանները ձեռք բերելու համար, գնային առումով այնպիսի նվազում եղավ, որ կարողացան ձեռք բերել 80 հակակարկտային կայաններ։ Եւ մինչեւ եկող տարի գարնան գյուղատնտեսական աշխատանքների սկիզբը արտակարգ իրավիճակների նախարարությունը, մեր մասնագետները այդ համագործակցված կերպով արդեն աշխատում են, որպեսզի ճշգրիտ տեղերը որոշեն, որ համայնքներում պետք է տեղադրվեն այդ հակակարկտային կայանները։ Դա մեծ օգնություն կլինի, հատկապես Արարատյան դաշտավայրում մենք ունենք այդ ռիսկերը եւ մեծապես կնպաստեն այդ կարկտային կայանների տեղադրումը, որպեսզի մենք եկող տարի կորուստներից զերծ մնանք։ Իհարկե ամբողջապես չի կարելի դա բացառել, բայց կորուստները կկրճատվեն, սա անխուսափելի է։